Բայց իսկապես ապրիլի 29-ին ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքը եւ Հայաստանի ազգային քաղաքացիական միավորումը ստորագրեցին համագործակցության հուշագիր, որով մենք նախատեսում ենք համատեղել մեր քարոզչական կարողությունները, ինչպես նաեւ ընտրությունների օրինականության վերահսկողության մեր հնարավորությունները այս ընտրաշավի համատեքստում ապահովելու մեր ընտրողների համար լավագույն հնարավորությունը ընտրությունների միջոցով իշխանությունից հեռացնելու գործող թրքամետ վարչակարգ։ Եվ դա մեր հիմնական նպատակն է եւ մեր համագործակցության ըստ էության առողջային մեխը։ Մենք նախատեսում ենք այս համատեքստում օգտագործել մեր քարոզչական կարողությունները եւ այն քաղաքական ծրագիրը, որ մենք արդեն մշակել ենք եւ մասամբ ներկայացրել ենք հանրությանը, եւ այն քաղաքական ծրագիրը, որ ուժեղ Հայաստանը մշակել է եւ աստիճանաբար եւս ներկայացնում է հանրությանը, որովհետեւ այդ ծրագրերի միջև գտնենք այն ընդհանուր ոսկե միջինը, որը հնարավորություն կտա դրանք համատեղելով ընդհանուր թեզերով, ընդհանուր ծրագրով ներկայանալ մեր ընտրողներին։ Ինչ վերաբերում է ընտրությունների օրինականության վերահսկողությանը, այստեղ մենք եւս ունենք մեծ փորձառություն եւ այդ փորձառությունը իսպաց կդնենք նրան, որ մեր ընտրողը վստահ լինի, որ իր ձայնը ընտրությունների ընթացքում չի կորելու, չի գողացվելու, պաշտպանվելու է եւ ի վերջո վերածվելու հակական արդյունք։ Մեր քաղաքացիական միավորման հիմնական նպատակը միջնաժամկետ։ Դա Հայաստանում գործող հակազգային օտար եւ ըստ էության թշնամական շահեր պաշտպանող վարչախումբը իշխանազրկելն է օրինական ճանապարհով։ Եվ այդ նպատակի տեսանկյունից մենք մի կողմ ենք դրել մեր հնարավոր բոլոր քաղաքական հավակնությունները, մենք վերաբերվում ենք այս ընտրություններին որպես հանրակրվե, ոչ թե շարքային քաղաքական ընտրություններ, այլ հանրակրվե Հայաստանի ապագայի վերաբերյալ, ուստի հանրակրվեի տեսանկյունից մենք որոշել ենք լինել Հայաստանի այո թևում եւ հասնել նրան, որ նրանք այն վարչախումբը, որ ըստ էության Հայաստանին ոչ է ասում եւ քայլ առ քայլ իր գործողություններով փորձում է արժեզրկել եւ կազմալուծել հայկական պետականությունը, նա մերժվի մեր ժողովրդի կողմից։ Ոստի այո, մենք մեր սեփական հավակնությունները դրել ենք մի կողմ, նախընտրական ցուցակով ներկայացված չենք, մեր հիմնական նպատակն այն է, որ ընտրությունների արդյունքում այս վարչախումբը հեռանա եւ մենք նպաստենք Հայաստանում նոր ազգային իշխանության ձևավորմանը։ Արդեն դրանից հետո մենք մեր սեփական քաղաքական հավակնությունների մասին կմտածենք։ Հայաստանը իսկապես ունի եւ երկարատև եւ շատ ծավալուն փորձառություն ընտրությունների վերահսկողության տեսանկյունից, հիշեցնեմ, որ դեռևս 2023 թվականին մենք վերահսկել ենք Երևանի թիմ ընտրությունների ընթացքը, դրանից հետո 2025 թվականին մենք ունեցել ենք ամենամեծ եւ ամենաարդյունավետ պրակտիկում բոլոր չափորոշիչներով դիտորդական առաքելությունը Գյումրիի ընտրություններում, Հարաքարի թիմ ընտրություններում, հետո Վաղաշապատի թիմ ընտրություններում եւ դա նույնիսկ հանգեցրել է նրան, որ գործող վարչախումբը ըստ էության ահաբեկված լինելով հայաքվեի իրականացրած անթերի օրենքի տեսանկյունից անբասիր աշխատանքով, որը բարբերաբար հնարավորություն է տվել կանխել ընտրախախտումները, բռնել ընտրախախտողների ձեռքը, այս տարի նույնիսկ ընտրական օրենսգրքի փոփոխություններ ընդունեց, որոնք բացահայտ կերպով ուղղված էին հետագայում հայաքվեի դիտորդական առաքելությունների իրականացման դեմ։ Ավելին դրա մասին նույնիսկ բացահայտ կերպով նշվեց։ Ուստի մենք որոշում ենք ընդունել, որ մեր դիտորդական կարողությունները մենք իսպաց կդնենք արդեն որպես վստահված անձիկ այս ընտրությունների օրինականության ապահովմանը եւ դրա միջոցով եւս մեկ անգամ վստահություն կներշնչենք մեր ընտրողին, որ իր մեծ ձայնը, իր շատ թանկարժեք մեծ ձայնը չի կորելու, չի գողացվելու, տեղահասնելու եւ ի վերջո վերածվելու է այն ընտրական արդյունքին, որի մասին մենք խոսում ենք։ Մենք ի սկզբանե մի քանի չափանիշ ենք սահմանել մեզ համար եւ կարևորագույն չափանիշներից մեկը նրանում է, որ մենք պետք է համագործակցենք ազգային ուժերի հետ, ոչ թե օտար
ուժերի շահերը ներկայացնող կառույցների, երկրորդը այդ ուժերը պետք է ունենան համեմատաբար մաքուր հետագիծ եւ պատասխանատվություն չկրեն անցյալում գործած շատ լուրջ ճակատագրական սխալների համար։ Եվ երրորդը նրանց քաղաքական ծրագիրը պետք է համաձայնի մեր սեփական քաղաքական ծրագրի հետ, որը մենք արդեն արդեն ունեցել փետրվար ամսին ներկայացնելու։ Այդ երեք չափանիշներին այս պայմանությամբ ամենաշատը համապատասխանում է Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքը, բայց դրան նաև գումարվել է եւս մեկ կարևոր գործոն։ Բոլոր ոստալի սոցիոլոգիական հարցունեցություն են տալիս, որ այս դաշինքը նաև անդիմադիր դաշտում դարձել է ընդգծված առաջատար։ Ոստի նաև պրագմատիկ իրատեսական տեսանկյունից ցանկալի է, որպեսզի համախմբումը տեղի ունենա առաջատարի շուրջ, առավելես, որ նա նախորդ 3 չափանիշներին հավելում։ Ավելին ձեզ ասեմ, մենք շատ շահագրգռված կլինենք, որ ազգային դաշտում գործող այլ ավելի փոքր ուժերը եւս իրատեսականություն ցուցաբերեն, վերաբերվեն առաջիկա համապետական ընտրություններին որպես հանրակրվե եւ այդ տրամաբանությամբ միանան Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքին, որպեսզի մենք կարողանանք այդ հանրակրվեն հաղթենք։ Հանրակրվեն հաղթելուց հետո կարելի է արդեն վերադառնալ, այսպես ասած, ավելի սովորական, ավելի տրամաբանական քաղաքականություն։ Իսկ այժմ պետք է կենտրոնացնել բոլոր ուժերը, որպեսզի մենք այս հանրակրվեն կարողանանք հաղթել։ Մենք դեռևս հոկտեմբեր ամսին հայտարարել ենք, որ մեր նպատակը այս վարչախումբի իշխանությունից հեռացնելն է։ Այդ նպատակի տեսանկյունից մենք պատրաստ ենք մի կողմ դնել առայժմ մեր սեփական քաղաքական հավակնությունները, դրանք հետաձգել եւ այդ տրամաբանությամբ, որ մենք այս ամբողջ ընթացքում նույնիսկ մինչեւ Ուժեղ Հայաստանի հետ համագործակցության հուշագիրը ստորագրելը, ամբողջ ընթացքում ջատագովել ենք ազգային դաշտում համախմբում կոնսոլիդացիա, որտեղ դա ենք տեսել միակ հնարավոր նպատակ, միակ հնարավոր միջոցը այս առաջիկա հանրակրվեն հաղթելու համար։ Ավելին ձեզ ասեմ, մեր կողմնակիցների, մեր համակիրների շարքերում մենք տեսնում ենք շատ մեծ ոգևորություն։ Նրանից, որ մենք ոչ թե մենակ ենք մասնակցում ընտրություններին, առանձին ենք մասնակցում ընտրություններին, այլ մեծ համախմբի մեջ, որովհետև մարդիկ բոլորն էլ հասկանում են, որ սա սովորական շարքային քաղաքական ընտրություններ չեն։ Այստեղ որոշվում է Հայաստանի ապագան, Հայաստանի ճակատագիրը, հայկական պետության լինելիության հարցը։ Եվ հայկական պետության լինելիությանը մենք պետք է պատասխանենք այո։ Հիմա էլ լինելով արտախորհրդարանական օր հայկվեն մշտապես ունեցել է մեծ ազդեցություն հանրային կարծիքի վրա, մշտապես իրականացրել է նախաձեռնություններ, որոնք ինչ-որ իմաստով եւ այդ հանրային կարծիքը ձևավորել են, եւ այդ հանրային կարծիքը ուղղորդել են եւ հնարավորություն են տվել Հայաստանի ներսում ունենալ որակյալ ընդդիմադիր միտք։ Ոստի, եթե մենք կարողանանք այս հանրակրվեն հաջողությամբ ավարտենք եւ ապահովենք մեր պետության լինելիության հարցը, մեզ բնավ չի անհանգստացնում հայկվեի ապագան, հայկվեի ապագան այդ իմաստով, հայկվեն այդ իմաստով իր տեղը բնականաբար կգտնի ապագա Հայաստանում, մեծ հավանականությամբ կդառնա ինքնուրույն քաղաքական ուժ, բայց ինչպես ես արդեն նշեցի, սկզբից մենք պետք է ապահովենք մեր պետության լինելիության հարցը։ Եթե մեր պետության հարատևության հարցը մենք ապահովենք, մնացած բոլոր խնդիրները շատ ավելի հեշտացել են։